Alla Fede, kann ich kein Kabel hier. Wir haben das auch mit dem aktuellen Kraftbericht. Hey, ich kann mich gar nicht. Ich habe ein kleines Kabel getestet. Hast du mal? Herzlichen Dank hier, Rabbi. Mehr Tellerlehrer zu. Mehr Tellerlehrer zu. Mehr Tellerlehrer zu. Lehrer zu, wartet sie. Ulele korek tutsan sahmanlere panusu kesen. Korek tutsan sahmanlere horran, şenere. Yete hosenk nahkin işgalutyunneri masin, u kpumenk kabinetnerits hanen durs şpartte, u jogurt menk çe. Duk tsra kazhdoye ktesnek apaga işgalutyun çptesnelu. Dzer tesake, dzer tesake panusu kesen. Maksimum inch karogh anel ու կարող եք հաճալ, շարունակել հաճալ, որովհետև շունը հաճալ քամին փչի, ձեր իսկ ոճով ձեր պատասխանեմ, այ ձեր հարցերին, ձեր խմբակցության հարցերին պատասխանելու կարիք չունեք, ստեսցու։ Այդ վայրը պահեք, օրեկտության սահմանները հենց կսովորեք, որտեղ են այդ սահմանները սկսվում և ավարտվում, այն որ ներքին ձեր չտակ, այդքան միգուցե բալիչի ձեր խոսալու ժամանակ այդքան ելույթներ չհնչեն։ Ի՞նչ խորը, ի՞նչ շուն, ի՞նչ խորը, ի՞նչ շուն, ի՞նչ անում, խարապանում, խարապանում, ասեցի, գլուխը պատմա, բայց պատմել գլխի մա տալիս, այ քեզ բան, այ քեզ բան, սա խուշան, խուշան, ես բառապաշարը ձեր, դուք էլ եք ստիպում, նայեք, տեսեք, տեսեք, նայեք, հիմա նայեք, որևոր անգամն է, նայեք, բան շուկես է, լավ, լավ, նորեքը լմեթ հանգստացեք սաղատ, իրբ ձեր չապերու սահմանները անցել եք, բոլորդ, ու պար բերաբար, ձենց երևի տենց ալոթատ պետք է հիշացնել, ձեր տեղնու բերը, որ հիշենք, ձեր տեղնու բերը, որտեղից եք սերել, ուր եք եկել, ոնց եք էստեղ հասել, ովքեր եմ ուղելուն ետեք փող կապակցված եղել, ով Ռոբերտ Խոչարյանը, ինչ արել ես երկրում տասնամյակներով, ինչ եք արել իշխանություն ունենալու ժամանակ, ասում եմ ականջները պետք տեսնել ու իշխանություն չեք տեսնել ես երկրում, ականջները բավական ուժերը այս երկրում այլևս իշխանություն չեն լինելու։ Ես ամեն ինչ շատ լավ եմ հիշում, պարոն Սուրքյանցյան, շատ լավ եմ հիշում, ու ասեմ ձեզ, ի տարբերություն ձեզանից շատեց, միշտ ամենակ իզակետում եմ եղել ինձ դասեր չտակ։ Լավ, թարման բուլով, խոսացեք պատասխանեք այս պարոն Սուրքյանցյանի հարցին, եւ առանց, այլևս առանց լիրիկական զեղումների, հարցուրեք հարցը կտակ, Արցախ, չգիտեմ, իշխանություն, շներ, դեսը կասեմ, էլի շներում, մնացած ծաղարածուներում ուր կուղարկենք։ Մի ավականի, դուք եք մի ավականին ենք, այս ավականպետ եք, վաղը կարողա չլներ։ Որ եմ ես մե ավականիներին, կան է անգամ, խոսկը կտրեցին ու ինիսկ չսկսած, չեն թուլ տալի ելու թուլենը, ե Լավ ժոր թարգեք էլ ես, ես իրոք խայտարակությունը ամոթա։ Դուք չեք կարով վարեք ուրեմն, նիստը դա ամոթա։ Հանգստացեք։